Ռիշկովիչի մափողոցում անսովոր աշխուժություններ, երիտասարդական, մշակութային, կրթական և գիտահետազոտական կազմակերպությունների և կենտրոնների 25 տաղավարները նոր շուկ ու գունեղ տեսք էին հաղորդել ջեմափողոցին։ Երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունն արդեն երկրորդ տարին է երիտասարդների միջազգային օրվա առիթով անցկացվող միջոցառումների շարքում ընդգրկում է նաև երիտասարդական էքսպո ցուցահանդեսը, որը նպատակ ունի միավորել բոլոր այն կառույցներին, որոնք իրենց գործունեությամբ նոր հնարավորություններ են ընձեռում երիտասարդների համար։ Էքսպո ցուցադրության հիմնական նպատակը ոչ միայն հնարավորություն ստեղծել անցորդներին ծանոթանալ կառույցներին, այլ նաև կառույցները մեկը մյուսի գործունեությանը ավելով ծանոթանային։ Քանզի այսօր մենք ունենք բավականին լուրջ խնդիր համագործակցության պակասի կառույցների միջև, սա լավագույն հնարավորություն է մեկը մյուսի հետ ծանոթանալու, իրար գործունեության հետ ավելի հստակ պատկերացում կազմելու և միմյանց գործունեությամբ արդեն ուղղությամբ աշխատելու համար։ Ներկայացված բոլոր տաղավարներին հերթով մոտեցան նաև Շիրակի փոխմարզպետն ու Գյումրու քաղաքապետը։ Սամվել Բալասանյանը նշում է, տպավորությունները վառ են, երիտասարդները ստիպում են իրենց գործունեությամբ պաշտանալ, հնարավորության սահմաններում նա միշտ երիտասարդների կողքին է։ Տարբեր մասնագիտությունների գծով տաղավարներ կար և տարբեր ուրեմն նաև ծրագրերով կային, որոնք այսօր ոչ միայն աշխատում են միայն քաղաքում կամ Հայաստանի Հանրապետությունում, այլ աշխատում են նաև արդ երկրի տարբեր կազմակերպությունների հետ։ Նույնիսկ կազմակերպություն եղավ, որ ասենք միջոց նաև ուսանողներ են գործուղում դուրս, որպեսզի նրանք սովորեն հետ կան։ Սրանք կարևոր ծրագրեր են, որ մեր երիտասարդները կարող են արդեն համակարգչի միջոցով, հատուկ ծրագրերով ուղղակի կապեր հաստատել, նաև տարբեր տեսակի նաև դրամաշնորներ ստանալ։ Տաղավարները ներկայացրել են ինչպես Շիրակի, այնպես էլ Հանրապետության այլ մարզերում՝ Լոռիում, Տավուշում և Գեղարքունիքում գործունեություն ծավալող երիտասարդական, մշակութային, կրթական և գիտահետազոտական կազմակերպություններին, կենտրոններին և ոչ ֆորմալ խմբերին։ Բանաձորը ներկայացնող հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմանդամություն ունեցող անձանց հասարակական կազմակերպությունը ներկայացրել է բացառապես ձեռքի աշխատանքներ, որոնք բոլորը պարունակում են ազգային ավանդական մշակույթի տարեր։ Մեծ նշանակություն ունի հատկապես ՀԿ ոլորտի համար, որպեսզի խմբակներում ստացված աշխատանքները կարողանանք հնարավորություն լինի ցուցադրել և հանրության դատին ներկայացնել, ինչպես նաև վաճառքից ստացված հասույթը կարողանանք մենք կրկին նյութեր ձեռբերենք և մեր խմբակների հարատևությունը ապահովենք։ Հարված նշանակետին և մրցանակ Շիրակի ֆուտբոլային ակումբի տաղավարի առաջարկն է, մրցանակը խորհրդանշական է, հայտնի ֆուտբոլային թիմի անվան շարֆ։ Գիտեմ, որ Շիրակը այս քաղաքի համար հատուկ նշանակություն ունի, դրա համար բոլորն էլ ցանկանում են ունենալ Շիրակից ինչ-որ մի մասնիկ, մարզաշապիկ կամ շարֆ, իսկ սա շատ լավ առիթ էր խաղարկելու այդ շարֆերը ու մարդկանց, ով անցնում են, քայլում են ուղակի, տեսնել ֆուտբոլիստներին, զրուցել ֆուտբոլիստների հետ, ստանալ ինքնագրեր, և կարծում եմ, որ այսպիսի նախաձեռնություններ պետք է շատ լինեն քաղաքում։ Ամրանտապին մարդկանց մեծ բազմություն էր Ռոբսհոմ տաղավարի մոտ, առաջարկում սառը զովացուցիչ ըմպելիք էր, այն վայելողները նաև ծանոթանում էին կառույցի գործունեությանը։ Մարդկանց լիմոնադ են հյուրասիրում, մոխիտո են հյուրասիրում, քանի որ ոչ մի տեղ կոնկրետ չկա նմանատիպ բան, այսինքն բոլորը պետք է շրջեն, նայեն ու նորից գնան, այստեղ կարող են գալ մի քիչ հովանալ։ Միջոցառումն ընդգրկել էր մասնակիցների լայն շրջանակ, ոչ մի տաղավար չմատնվեց անուշադրության, այցելուների պակաս չեղավ, ակտիվ էին և երիտասարդները և միջին տարիքի մարդիկ ու տարեցները, կյանքը Գյումրիում աշխուժով, արարելու և ստեղծագործելու մեծ ավյունով է լցված։ Երիտասարդական մայրաքաղաքի կոչումը վաստակած Գյումրին աշխարհին նորովի ներկայացավ։ Ի տարբերություն անցած տարվա, այս տարի ավելի շատ էին տաղավարներ և հետաքրքիրն այն էր, որ կային տարբեր կազմակերպություններ, անհատներ և իրավաբանական գրանցված և որպես խմբեր ոչ ֆորմալ, բավականին հետաքրքիր է։ Գյումրիում կազմակերպած ցանկացած միջոցառում պետք է լավը լինի, որովհետև այդտեղ Գյումրեցի երիտասարդներն են մասնակցում, Գյումրեցի երիտասարդներն են կազմակերպում։ Ոգևորությունը շատ մեծ է, քանի որ այս տարի էլ Գյումրին է երիտասարդական մայրաքաղաքը, զգացվում է ակտիվությունը և կա այդ ամենը, իսկապես զգում ես, որ այսօր երիտասարդների օրն է։ Ալիսա Հակոբյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։